փաստեր ատոմականի փակման եւ այսպես կոչված մթի ու ցրտի տարիների մասին, որ այսօր գիտեն շատ քչերը։ Ատոմակայանը փակվել է 1989 թվականի հունվարին։ Փակման որոշումն ընդունել են Նիկոլայ Ռիշկովը եւ Սուրեն Հարությունյանը։ 1989 թվականին Ղարաբաղ կոմիտեի բոլոր 11 անդամները, այդ թվում Լևոն Տեր-Պետրոսյանը, արգելափակված էին Մատրոսկայ Ցիշինա եւ Բուտիրկա Բանտերում։ Արդեն նախագահի պաշտոնում Լևոն Տեր-Պետրոսյանը ստեղծում է ատոմային անվտանգության միջազգային փորձագետների խորհուրդ, որը պետք է լուծեր փակված ատոմակայանը վերագործարկելու աշխարհի պատմության մեջ նախադեպը չունեցող խնդիրը։ Ատոմակայանը վերագործարկվեց 1995 թվականի հոկտեմբերի 26-ին։ Ատոմակայանի փակմանը 1990 թվականին ավելացավ նաև Ադրբեջանի կողմից երկաթուղու փակումը, ինչն անհնարին դարձրեց մազութի ներկրումը։ 1990 թվականին դեռ սովետական իշխանության օրոք սկսեցին առաջին հովարային անջատումները։ 1992 թվականին վրաց աբխազական հակամարտության պատճառով փակվեց աբխազական երկաթուղին։ 1992-1993 թվականներին Վրաստանի քաղաքացիական պատերազմի պատճառով մեծամասամբ փակել Վրաստանի երկաթուղային ճանապարհը։ Արտաքին աշխարհի հետ ըստեյության միակ կապը մնացած վրաց հայկական երկաթգիծը վերոնշյալ տարիների ընթացքում պայթեցվեց 21 անգամ։ 42 անգամ պայթեցվել է Հայաստան մտնող գազամուղը։ Հայ-ադրբեջանական ողջ ժամանակային գոտին 2 տարի շարունակ ենթարկվում էր ռմբակոծման։ Նոյեմբերյանից մինչև մեղրի չկար ոչ մի բնակավայր, որտեղ զոհեր չլինեին։ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում երկրի միակ տնտեսական խնդիրը դիտվում էր պատերազմի կարիքները հոգալը։ Եվ այս պայմաններում Հայաստանը ոչ միայն դիմացավ, այլև ծանր պարտության մատնեց Ադրբեջանին։ Սրանք եղել են ոչ թե մթի ու ցրտի, այլ մեր միասնական հաղթանակի տարիներ։